Ես իմ սենյակը, իմ տունը, իմ բակը, իմ փողոցը, իմ քաղաքը, իմ Հայաստանը, մաքրությունը, հայրենասիրությունը, հուլիսի 29-ին դուրս գանք բակ, միանանք համապետական շապատորյակին ու դառնանք մեր երկրի մաքրության կարևոր մասնիկը, օրինակ դառնանք բոլորի և յուրաքանչյուրի համար։ Յուրաքանչյուրի ու բոլորի օրինակի համար համապետական շաբաթօրյակը վաղ առավոտից համախմբել էր լոռեցիներին։ Նախաձեռնությանը մասնակից լինելու օրինակով ու ցանկությամբ նաև մարզպետանի աշխատակազմը միացել համապետական այս նախաձեռնությանը՝ մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Այս անգամ Վանաձորի Սայատնովայի անվան զբոսայգում են աշխատում բարեկարգում ու մաքրում մարզպետանի աշխատակազմը։ Արթուր Նալբանդյանն ասում է, կարևոր խնդիրներից է յուրաքանչյուր բնակչի մասնակիցը դարձնել այս շաբաթօրյակին։ Մաքուր պահել է ոչ միայն մեր բնակարաններում է պետք իրականացնել, այլ նաև ամբողջ մարզում, որովհետև մարզը բոլորի սեփականությունն է։ Եվ եթե մենք կարողանանք մարզին նաև սեփականատիրոջ աչքով, ես վստահ եմ, որ մենք մեր սեփական տարածքները, հատկապես հայերս, շատ ավելի մաքուր ենք պահում, քան ուրիշ տարածքներ։ Դրա համար պետք է գիտակցենք, որ սա բոլորիս սեփականությունն է և մեր սեփականությանը վերաբերվենք ավելի բարի աչքով։ Բարի աչքով նայելուն ուղղված ցանկությամբ այգին մաքրվում է աղբից, պոլիեթիլենային տոպրակներից, հանգստացողների վայելքների հետևանքներից ու նույնիսկ սատկած կենդանիներից։ Այգում բարեկարգվում է կանաչ խոտածածկ տարածքն ու այդվում են թփերն ու գեղեցիկ տեսքի բերվում վանաձորցիների սիրելի հանգստավայրը։ Շատ դրական են այս շաբաթօրյակները, բայց մեզանում պետք է բան փոխվի, ախր չի կարելի։ Մենք մեր ապրած տեղը, մեր բակը, մեր շքամուտքը, մեր փողոցը, մեր քաղաքը կեղտոտում ենք այն աստիճանի, որ հետո ինքներս ենք ամաչում քայլելուց գետնին նայել։ Ամենակարևորը նա է, որ մաքուր պահենք։ Մարզպետարանը միշտ էլ շատ ակտիվ է այս բոլոր միջոցառումներին, դա գալիս է առաջի դեմքից, որովհետև ինքնա պետք է գերանդիա ձեռքը վերցնում, պետք է ցախավինա վերցնում, պետք է փոցխա վերցնում և ախր պետք է դաս դառնա սա, թե ոչ։ Խնդրանք, ուղղակի խնդրանք, սկսած, նոր սկսած քայլող 1 տարեկան երեխայից մինչև 90 տարեկան ծեր ունի, մի զլացեք կռանալ ու մի աղբի կտոր վերցնել գցել աղպամանը, դա մյուսի համար դաս կդառնա։ Հիմա համապետականի մասին, թե ինչ է փոխվել առաջին շաբաթօրյակից, որն անցկացվեց 2 ամիս առաջ։ Մարզի ղեկավարը հստակ է պատասխանում, տարվել ու տարվում է մեծ աշխատանք։ Մեծ աշխատանք ոչ միայն վարչական ուժերի մասով, այլ նաև փորձել ենք աղպահանության ավելի լուրջ ուշադրություն դարձնել և աղպահանության վարձավճարների չափն ենք մեծացրել։ Նաև նոր տնտեսվարողներ ենք ի հայտ բերել, ովքեր տարիների ընթացքում երբևիցե աղբանության վարձավճարներ չեն վճարել, բայց իհարկե աղբ առաջացրել է։ Մենք բոլորին փորձում ենք ստվերից անել, բերել ավելի օրինական դաշտ և բոլորը գրեթե գիտակցում են, որ այո, պետք է աղբի համար, աղբանության համար վճարել, որպեսզի կարողանանք ավելի որակյալ ծառայություն պահանջենք։ Այս առումով, ինչ վերաբերվում է վարչական տուժերին, ապա այո, վարչական տուժերը պարտադիր են և համայնքներին մենք պարտադրել ենք, որպեսզի իրենք կիրառեն։ Աղթափողներին գտնելու ցանկությամբ մի քանի համայնքներում տեսախցիկներ են տեղադրվում, վարչական տուժերն էլ նրանց համար չեն ուշանակիրառվել։ Մաքուր ու բարեկարգ միջավայր ունենալու ուղղված ծրագիրը կյանքի կոչելու համար յուրաքանչյուրն իր օրինակով պետք է ցույց տա մաքուր Հայաստան, մաքուր մարզ, մաքուր բակ ու այգի ունենալու իր ցանկությունը։ Քիմ Գործարանի այգին է Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի հարակից տարածքը։ Այստեղ համայնքի ղեկավարը նշում է, որ գլխավոր կետում են ոչ միայն աղբավայրերի մաքրումը, նաև կանաչ վանաձորի կանաչ գոտիները հյուրընկալ դարձնելու ցանկությունը։ Մամիկոն Ասլանյանի խոսքով մարդկային հիմնական ռեսուրսն ուղղվել է Վանաձորի կանաչ տարածքների մաքրման աշխատանքին։ Զբոսաշրջության շրջանն է, ամառային շրջանը, և դրսից բավական հյուր կան, և ուզում ենք այգիները ու պուրակները որոշակի բարետես դարձնենք
Իսկ հիմնական տեխնիկական միջոցներ ուղղվել ենք կիսատ թողած աղբավայրերի վերացման աշխատանքներին եւ նաեւ նոր ծագած որոշակիորեն խոշոր աղբավայրերի վերացման աշխատանքներին։ Հիմա նաեւ քաղաքի տարբեր հատվածներում տեխնիկական միջոցների կիրառմամբ իրականացվում են նաեւ այդ աղբավայրերից մաքրման աշխատանքներ։ Թեմայի մեջ նաեւ քաղաքապետ Ասլանյանը նշում է, որ քաղաքում աղբահանության որակը շեշտակիորեն բարձրացել է։ Հիմա էլ սանմաքրման որակը բարձրացնելու ուղղությամբ է աշխատում համայն կապետարանը։ Նախկինում 5-6 կազմակերպություններ աղբահանությամբ ու սանմաքրմամբ զբաղվում, հիմա մեկ օպերատորի հետ ենք սկսել աշխատելը եւ նաեւ կազմակերպական ու քաղաքում աշխատուժի ռեսուրսների ճիշտ ճաշման խնդիր կա հիմա, աշխատում ենք այդ խնդիրները լուծենք, որ ունենանք ավելի մաքուր, ավելի բարետես ու կանաչ վանաձոր։ Պահպանության մասով էլ կիրառության մեջ է դրվել տուգանքների եւ թույլատրումների մասին նշումները, որոնք տեղադրված են եղել աղբավայրերի ու աղբանոցների տարածքներում։ Դրանք զգալիորեն իրենց նպատակին ծառայում են, բայց եւ այնպես բացառություններ էլ կան։ Սրանց ուղղությամբ էլ օգնության կգան տեսախցիկները։ Տեսախցիկների միջոցով վերահսկենք թեշկետերը, որպեսզի նաև մեր բոլոր համակարգացիները կարողանան առցանց ռեժիմով տեսնել, թե որ անբարեխիղճ մեր քաղաքացիներն են չսահմանված վայրերում աղբթափում եւ աղտոտում քաղաքը։ Լոռու մասպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, մասպետի տեղակալ Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանի եւ մի շարք այլ պաշտոնանտար անձանց ուղեկցությամբ եղավ մի քանի հասցեներում, հետևելով իրականացվող աշխատանքների ընթացքին։ Բոլոր համայնքները, պետական ու մասնավոր կառույցները մասնակցում են Մաքուր Հայաստանին ուղված նախաձեռնությանը։ Երկրորդ շաբաթօրյակը համապետական տարբերվում է նրանից, որ մաքրելուց հետո նորից իհայտ են եկել որոշակի աղբավայրեր եւ մեր գույքագրման ընթացքում եւս մենք ինքներս արդեն հայտնաբերել ենք աղբավայրեր եւ այսօր այդ աղբավայրերի վերացման աշխատանքներով ենք զբաղվում։ 13,500 մարդ է մասնակցել այսօր շաբաթօրյակին։ Շատ հաճելի է նաեւ, որ քաղաքի եւ գյուղական համայնքներից նաեւ ժողովուրդը ինքնաբուխ դուրս է եկել նաեւ փողոց եւ իրենք իրենց շրջապատը մաքրում։ Վանաձորի քաղաքապետանի տնտեսության բնակֆոնդի ու համատիրությունները համակարգող բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարն էլ նշում է, որ վաղ առավոտից դուրս է բերվել 10 միավոր տեխնիկա ու քաղաքի մաքրության գործին անցնելու համար ստեղծվել են խմբեր։ Ամեն խմբի հետ համապատասխան տեխնիկա է դրվել, պատասխանատուները իրանց տեխնիկաները վերցրել են, բաժանվել են քաղաքի տարբեր թաղամասերում, ինչպես տեսնում եք, հիմա բազում թաղամասում ենք, այստեղ աշխատանքները ընթացքի մեջ են, քաղաքի տարբեր հատվածներում այս պահին նույնպես աշխատանքները նույն թափով ընթանում են։ Նախատեսված է եղել 10 միավոր տեխնիկան էլ դուրս է բերվել։ Մաքուր Հայաստան ծրագրի երկրորդ համապետական շաբաթօրյակին հայտնաբերվել է նաև համայնքի տարածքում մի քանի նոր աղբավայրեր։ Մոտարապես 22-ից 25 փոքր աղբավայրեր, որոնք նախորդ շաբաթօրյակի ժամանակ չեն եղել, նաև ասեմ, որ նրանք նույն տեղերում չեն, այլ տեղերում են հիմա հայտնաբերվել։ Հիմա այդ աշխատանքները ընթանում են, արդեն իսկ 24 աղբատեղից 12-ը մաքրված է, ծածկված է հողով, վերացված է, աշխատանքները շարունակվում են, մինչև կարծում եմ օրվա վերջ ամբողջը կվերջացնենք։ Համապետական շաբաթօրյակն ակտիվորեն շարունակվում է եւ հանձնաժողովն է շարունակում է ակտիվ արձանագրել նաեւ մաքրված ու վերացված աղբավայրերի հասցեներն ու թվերը։ Ի նպատակ մաքուր միջավայր ունենալուն։ Անահիտ Կարապետյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։